Աննախարար, երեք Իրանի արտգործնախարարին ունեցի արտգործնախարարությունը նաև համապատասխան հաղորդագրություն տարածեց, նաև խոսեց, ասաց, որ դրանից մեկն է Իրանի հետ կապվի։ Այդ հարցը քննարկվել է ավելի մանրամասն հաղորդակցական ուղիներին, ինչ կարող եք այս առումով մանրամասն ներկայացնել։ Դրանց ինչ հնարավորություններ եւ մարտահրավերներ են առաջանալու տարածաշրջանում, այդ իմաստով որևէ կոնկրետ նախագիծ այս պահի դրությամբ հստակեցման առարկա չի։ Հաղորդակցական ուղիների առումով Թուրքիայի հետ օրինակ բանակցություններ վարվում են Կարս Գյումրի։ Ոչ այսպես։ Պարոն Այվազյան, դուք երեք կներեք մեջբերում անեմ ձեր խոսքից, երեք նշել էիք, որ մեր տարածաշրջանը առերեսում է նոր լրջագույն մարդ։ Հայաստանի չի համարում Արցախի դեմ Ադրբեջանի ագրեսիայի արդյունքները, որ կարող են հիմք դառնալ տևական խաղաղության համար։ Այսինքն սա ի՞նչ է նշանակում, պարոն Այվազյան, խոսել հիմա փողվստահության մթնոլորտի համար մասին, հա, միասին նաև տարածաշրջանում տնտեսական սա նշանակում է առաջինը, որ Արցախի հիմնարձը լուծված չէ, կա հիմնական առանցքային հարցը, որը Արցախի կարգավիճակի հստակեցումն է, որի մասին նաև խոսել են համանախագահ երկրները արտաքին գործերի նախարարների մակարդակով եւ ըստ այն, որ դուք տեղյակ եք։ Երկրորդը, որպեսզի խոսենք տարածաշրջանում կայունության, անվտանգության, խաղաղության մասին, նախ եւ առաջ պետք է ստեղծվի վստահության մթնոլորտ։ Եվ վստահության մթնոլորտը ստեղծվում է շատ կարևոր հարցերի լուծման պարագայում։ Նախ եւ առաջ մեր գերիների ազատ արձակման հարցում։ Եվ կարծում եմ, Ադրբեջանը պետք է հասկանա, որ սա հումանիտար հարց է, եւ եթե այս հարցը շարունակվի շարգվել, ես վստահ եմ, որ այն լինելու է նաեւ խնդրահարույց Ադրբեջանի համար։ Մենք տեսնում ենք արդեն հեռանկարում այդ հարցը լուծվելու միտումներ։ Ես վստահեցնում եմ, որ կա միջգերատեսչական աշխատանքային խումբ, որը ամենօրյա ռեժիմով աշխատում է։ Մեր գծով, եթե ուշադիր հետևել եք, միջազգային ճնշումը օրից-օր աճում է, եւ հույսով եմ, որ Ադրբեջանը կհասկանա, որ այդ հարցը պետք է ուննա հրատապ լուծում։ Պարոն Այվազյան, եռանախագահողները, նաև Ռուսաստանը, որպես այո, հայտարարության հեղինակ եւ նախաձեռնող կողմ, կապված կարգավիճակի հետ որևիցե հստակեցում չեն մտցնում ժամկետների, ասում են պետք է դեռ քննարկվի այդ հարցը։ Մենք կարող ենք տեսնել, որ Արցախի կարգավիճակի հարցը բանակցային սեղանին այնուամենայնիվ դրվելու է, եւ երբ կարող ենք ակնկալել այդ հարցով ձեռքբերումներ։ Ես վստահ եմ, որ դուք հետևել եք Մինսկի խմբի համանախագահների հայտարարություններին, ինչպես նաեւ արտաքին գործերի նախարարների հայտարարությունները, որոնք նշում են, որ կան առանցքային հարցեր, որոնք պետք է հասցեագրվեն, եւ առանցքային հարցը մնացել է Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հստակեցման հարցը։ Օրերս համանախագահները հանդիպում են ունեցել, եւ մենք մոտ ժամանակներս իրենց հետ կկապվենք եւ ակնկալում ենք իրենց առաջիկա այցը տարածաշրջան։ Դրա մասին մենք հավելյալ ըստ ընդունված կարգի ձեզ կտեղեկացնենք։ Իսկ հաղթող կողմը հայտարարում է, որ հարցը փակված է, պարոն նախարար։ Երեկ ես հատուկ ընդգծեցի, որ եթե մենք խոսում ենք տարածաշրջանում կայունության եւ խաղաղության մասին, ապա պետք է ընդհանուր ըմբռնում լինի, որ տարածաշրջանը չպետք է ունենա հաղթողներ եւ պարտվողներ։ Հայաստանի համար դա կարմիր գիծ է։ Եվ կարծում եմ, բոլորի կողմից կըմբռնում, որ եթե խոսում ենք խաղաղության մասին, ապա դա պետք է լինի արժանապատիվ խաղաղություն։